Բարև ձեզ, պարոն Ղուկասյան։ Ձեզ հետ խոսում է US Armenia News լրատվական կայքի լրագրող Գայանե Մանուկյանը։ Ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մենք լավ ենք, շնորհակալություն։ Օգտվելով առիթից ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեզ, ձեր կազմակերպած ավտոերթի համար, որը շատ բարձր մակարդակով էր արված, և ինչպես նաև բոլոր մասնակիցներին, որոնք որ անցան այդ հարթ ճանապարհը 4 ժամ եկան, 4 ժամ գնացին և այլն, դա պարտավորեցնող էր, դա ոգեշնչող էր, այնպես որ այդ ավտոերթից հետո առավել ևս մենք շատ լավ ենք։ Պարոն Ղուկասյան, օրեր առաջ մենք հայտարարություն տարածեցինք, որ ձեզ հետ ունենալու ենք հարցազրույց, և մեր միջոցով ձեր համակիրներն ու աջակիցները կարող են ուղղել իրենց հետաքրքրող հարցերը։ Նշենք, որ հարցերը բավականին շատ են, իսկ ձեր ժամանակը սահմանափակ, ուստի ես այսօր կուղղեմ ձեզ այն հարցերը, որոնք առանձնացրել եմ։ Պարոն Ղուկասյան, ֆեյսբուքյան օգտատեր Հասմիկ Պողոսյանը ձեզ հարց է ուղղել։ Շվեդիայի բնակիչները վերջերս բողոքում էին, որ Չինաստանը գնել, թե ներդրում է արել Շվեդիայի մետրոն, ու գինը այնքան է թանկացրել, որ հիմա թոշակառու զույգի համար ճոխություն է մետրոյով տեղաշարժվելը։ Ձեր իշխանության գալով, ինչպե՞ս եք նախատեսում վերահսկել արտասահմանյան ներդրողներին, որպեսզի վերջիններս չգան ու մեր աչքը սարքելու փոխարեն ունքն էլ չքանդեն։ Շնորհակալություն նախապես։ Ասած, ես տեղյակ չեմ նման բանից, ներդրումից Շվեդիայում։ Իհարկե, Շվեդիայում կյանքը մի քանի անգամ ավելի թանկ և հաճելի և բարձր է, քան Հայաստանում, բայց ես մի բան կարող եմ ասել, որ Հայաստանում ես հենց ընդամենը մի ժամ առաջ իմ խցում նստած գծագրում մտածում էի ինչպես անել, որ Երևան քաղաքի տրանսպորտը դառնա անվճար։ Մենք ի վիճակի ենք, այսինքն ես մտածում էի, ես ի վիճակի եմ գտնելու ազատ ֆինանսական միջոցներ Երևան քաղաքի տրանսպորտի համար, և պատկերացրեք, այդ ազատ միջոցները ես գտա։ Իսկ ինչ վերաբերում է օտարերկրյա ներդնողներին, խնդրեմ, թող գան ներդնեն իրենց գումարը, բայց կառավարությունը կամ տվյալ դեպքում պետությունը պիտի ասի, հարգելի, դու գումար ես դնում, բայց գոյություն ունի գնային շեմ։ Դու իրավունք չունես դնելու նման գին կամ բարձրացնելու գինը։ Դա ոչ թե Չինաստանն է մեղավոր, դա Շվեդիայի կառավարությունն է մեղավոր, որ թույլ է տվել մետրոյի այդ աստիճան թանկացում։ Ստեղ չինացին մեղավոր չի, այսինքն բիզնեսմենը կարող է ունենա ահռելի ախորժակ, բա պետությունը ինչի համար է։ Պետությունը նրա համար է, որ թույլ չտա նման ահռելի գերշահույթ։ Եվ իմ պարագայում դա բացառվում է։ Միանշանակ Երևանին անհրաժեշտ է նոր մետրոյի կայարաններ, բայց մետրոյի թանկացում, էլ մեծ որ դառնա ճոխություն թոշակառուի համար կամ առհասարակ ճոխություն, ես դա բացառում եմ։ Ես այդ պատասխանը կտայի ձեզ։ Մադամ Սիլվիա ֆեյսբուքյան այսպիսի անունով օգտատերը ձեզ հարց է ուղղել։ Պարոն Ղուկասյանին կխնդրեի փոխանցել թերևս ինձ և շատ շատերին հուզող առանցքային հարցերից մեկը, որը վերաբերվում է առողջապահությանը։ Դա դոնորական օրգանների օգտագործման հարցն է, ոչ կենդանի դոնորներից։ Այս կարևոր հարցին վերջնական լուծում տալով ոչ միայն կխաթարվի երկրից արտագաղթը, այլ ընդհակառակը, կխթանվի ներգաղթը այն մեր հայրենակիցների, ովքեր ստիպված բռնել են դեպի եվրոպական երկրներ տանող ճանապարհները։ Տարիներ շարունակ այդ հարցին այդպես էլ ոչ մի կառավարություն չանդրադարձավ։ Սա այսօրվա առողջապահական համակարգի հրամայական պահանջն է, հարցերի հարցը։ Խնդրում եմ անպայման փոխանցել այս հարցը պարոն Ղուկասյանին։ Մի վայրկյան չեմ կասկածում, որ իշխանության գալու դեպքում հարցը անմիջապես լուծում կստանա։ Միշտ վստահել եմ ու կվստահեմ քեզ, Վարդան ջան, առաջ Աստված, սպասում ենք անհամբերությամբ։ Շատ շնորհակալ եմ նախ վստահության համար, մեկ։ Երկրորդը, այո, այդ հարցը իմ իշխանության օրոք պետք է ստանա անհապաղ լուծում, քանի որ ես ինքս այդ բնագավառի մարդ եմ և կրթություն ունեմ։ Ես գտնում եմ, որ այո, դոնոր, այսինքն դոնորների ինստիտուտը պետք է անպայման զարգանա ոչ միայն մահացածների հետ կապված, այլ նաև տեսեք, օրինակ Միացյալ Նահանգներում այդպիսի բան կա, վարորդական իրավունք ստանալուց ինձ թերթիկ դեմ տվեցին, արդյոք դուք համաձայն եք, որ ավտովթարից մահանալու դեպքում ձեր օրգանները գնա, այսինքն դուք հանդիսանաք որպես դոնոր։ Ես ստորագրեցի, որ այո։ Այսինքն նույնը պետք է կիրառվի Հայաստանի Հանրապետությունում։ Անձը, ով մահանում է ավտովթարի հետևանքով կամ բարձրությունից վայր ընկնելուց, նու դժբախտությունը, երբ որ գալիս է, մենակով չի գալիս։ Նման դեպքերում անակնկալ կամ հանկարծակի վրա հասած մահի ճիրամեր ընկած քաղաքացու օրգանները պետք է գնա, այսպես ասած, դոնորական կենտրոն եւ ծառայի այս կամ այն հիվանդի կյանքը փրկելու համար։ Դուք շատ ճիշտ եք նկատել, դա կնպաստի ներգաղթին եւ անպայման իշխանության անցնելուց անմիջապես հետո 1-2 ամսվա ընթացքում այդ հարցը պետք է անհապաղ ստանա լուծում։ Հետո որ ասում է, դրա նկատմամբ ես ունեմ անբեկանելի վերաբերմունք, որ այո, դա պետք է կիրառվի նաև Հայաստանի Հանրապետությունում հնարավորինս արագ։ Ես այդ կարծիքին եմ։ Շնորհակալություն, Արսեն։ Իտալիայում բնակվող մեր հայրենակից Վարդան Լևոնի բաբանը, ով բավականին ակտիվ է Facebook-ում, պետք է տեղեկացնեմ ձեզ, պարոն Ղուկասյան, որ շատ հաճախ է իր եթերներում խոսում ձեր մասին, իր ողջույնն է փոխանցում եւ շատ շուտ ցանկանում է ձեզ տեսնել ազատության մեջ։ Պարոն Բաբանը ցանկանում է իմանալ մինչեւ ընտրությունները որն է լինելու քաղաքական ձեր իդեոլոգիան։ Ես ճանաչում եմ հեռակա մեր հարգարժան հարց տվողին։ Ես էլ իմ բարևներն ու ողջույններն եմ իրեն փոխանցում։ Իդեոլոգիան ո՞րն է։ Մեր իդեոլոգիան իննախնդրական ծրագրի մեջ նշված է, մեր իդեոլոգիան ավելի շատ տանում է դեպի սոցիալական պետության, կամ ոնց որ ընդունված է ասել, բան, սոցիալիզմի, որովհետև մենք տենում ենք, որ ինչ է կատարվում հիմա կապիտալիստական խոշոր երկրներում, որտեղ որ առողջապահական վիճակը գնալով վատթարանում է, մեր իդեոլոգիայի հիմքում դա մարդու երջանիկ, ապահով, բարեկեցիկ ապրելակերպն է լինելու Հայաստանի Հանրապետության։ Հիմա կասեն, ապա որ բառեր ասա, խոսում այդ ինչպես միշտ, մյուսների նման եւ այլն, սա այդ ապագորգոր բառեր չեն։ Մեր իդեոլոգիան մարդը գերագույն արժեք հասկացողությունը, որ մինչեւ հիմա գրված է թղթի վրա ու տենց էլ մնացել է թղթի վրա, դա իրականացնելն է, որ մարդը պիտի կարողանա ստանալ եւ անվճար բուժօգնություն, եւ անվճար ուսում, եւ վերջի վերջո ապրի իր այդ կարճ 60-70 տարին որպես մարդ, այլ ոչ թե ամբողջ օրը ստրես, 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 որտեղից հաց հայթայթի սրանց բանին, սրան գյուղին, նրան մորթին, նրան բռնաբարին, հողերը հանձնին, այսինքն դրա վերջը պիտի տվեցվի, թե չէ։ Սոցիալական պետություն ստեղծելն է, այսինքն մեր իդեոլոգիան մեկը չի, երկուսը չի, երեքը չի, մեկ այն տիպի ելքեր հիմա փոխանցելու մեզ, որ մենք չգիտենք, ասես ասած, որտեղից պիտի սկսենք, որտեղից պիտի ավարտենք, բայց միտեղից պետք է սկսենք։ Եվ այդտեղ ունենալ մի հատ իդեոլոգիա, ես չունեմ մի հատ իդեոլոգիա, մեր իդեոլոգիան շատ է, այդ ամբողջ իդեոլոգիան կետ առ կետ, տարբեր բնագավառներով, ես չեմ կարող մեկը առանձնացնել։ Նշված է իմ նախընտրական ծրագրում, որ ես ձեզ հայտարարել 2004 թվականին, կարծեմ արդեն մի տարի առաջ։ Մի հատը չի, երկու հատ չի։ Ես շատ իդեոլոգիաներ ունեմ, շատ իդեաներ ունեմ, շատ մտքեր ունեմ, մեկը չի, որ ես ասեմ կոնկրետ սա է եւ վերջ։ Ուղղակի որպես կորիզ վերցնում ենք, որ մարդը պիտի լինի գերագույն արժեք եւ վերջ։ Դա է։ Թե չէ կոնկրետ ասեմ, այ հենց ամենագլխավորը սա է, չէ, ամենագլխավորը նա է Ղարաբաղը հետ բերելը, ամենագլխավորը նա է պետությունը պետություն ստեղծելը, այդ անկախ դատական համակարգ ստեղծելը, այսինքն շատ է, մեկը չի։ Դրա համար իմ նախընտրական ծրագիրն է, իմ իդեոլոգիան իմ նախընտրական ծրագիրն է, հա, այդպես պատասխանել։ Թող բացեն, նստեն, կարդան, ինչ կա, չկա, մեջը, այդ սա իմ իդեոլոգիան է։ От А до Я, որ ասում է А-ից մինչև Ե, ով է։ Սա իմ պատասխանը։ Լեհաստանից մեր հայրենակցուհին գրում է. «Պարոն Ղուկասյան, հարցս հետևյալն է. Ձեր ընտրվելուց հետո ի՞նչ լուծում կստանա Կոնդի հարցը։ Հարգանքներով ձեր կուսակցության համախոհ Լիլիա Չոբանյան»։ Ուրեմն Կոնդի հարցը ես գիտեմ, որ կախված է վաղուց ժողովրդի գլխին եւ այլն, այնտեղ ես որքանով տիրապետում եմ իրավիճակին, մի տան վրա կա որ գրանցված է մինչև 20, 30, 40 հոգի, Եվ այդ տունը իր չափերով ընդամենը 18 քառակուսի մետր է։ Դե ոնց է 30-40 հոգի մարդ գրանցված, չգիտեմ։ Նմանատիպ հարցերը տեղ շատ կան, բայց որ Կոնդը պետք է իմի բերվի, միանշանակ պետք է իմի բերվի։ Կապված բնակարանային հարցը լուծելու Կոնդի բնակիչների, այո, պետք է լուծվի։ Այսօր Երևան քաղաքում աջ ու ձախ գնում է շենքերի շինարարություն, նորակառույցների, որին որ ես կատեգորիկ դեմ եմ։ Նամանավանդ այդ 30, 40, 50 հարգանի շենքեր, որոնք որ բերում գցում են Օրբելի եւ այլի վրա, որը որ պիտի քանդվի։ Բայց այդտեղի ժողովրդին որ պետք է տվեցվի բնակարաններ, պետք է տվեցվի անպայման։ Դա ինձ թվում է առանձնակի ուսումնասիրության թեմա է։ Հիմա քանի որ ես ամբողջական թեմային ծանոթ չեմ, չեմ ուզում ոչ ոսկե սարեր խոստամ ուրիշների վրա, նման հետո կամ ոչ բան չանեմ, ժողովուրդը իրավացի հարձակվի բան վրա, բայց այն որ Կոնդը պետք է մաքրվի, պետք է մաքրվի։ Այն որ այդտեղի բնակիչները պիտի ստանան բնակարաններ, պիտի ստանան բնակարաններ։ Ես ասեմ, որ բոլորը բնակարան պիտի ստանան Երևանի կենտրոնում, միանշանակ է կխաբեմ։ Որովհետև կենտրոնը այլևս տեղ չկա, այլ մի բան է պետք է բեռնաթափվի կենտրոնը, որովհետև այս խցանումների պատճառը հենց դա է, որ ամեն քայլափոխին շենք են գցել։ Վաղը մյուս օրը մի հատ սեյսմիկ ակտիվություն եղավ, ես չգիտեմ դա ոնց ենք մենք հավաքելու։ Բայց այն որ պիտի ունենա լուծում, պիտի ունենա լուծում։ Նախ պետք է այդ ապօրինի կամ ոչ թե ապօրինի, այլ fake գրանցումները մաքրվեն եւ ռեալ հասկանանք մի տան վրա, մի տանը քանի մարդ է ապրում։ Նոր այդ իրական ապրողների թվով լուծել բնակարանային խնդիրը այդ մարդկանց ոչ կենտրոնում, որովհետեւ կենտրոնում տեղ չկա։ Բայց ես գտնում եմ սենց, որպես փոխհատուցում պետք է տվեցվի բավականին մեծ քառակուսի, խոսքի օրինակ Դավթաշենում, 17 թաղամասում, Ավանում, Զեյթունում եւ այլն, որպեսզի այդ մարդը այդ հավաբնից տեղափոխվի բարեկեցիկ բնակարան, բայց խոսքի օրինակ Երևանի մեկ այլ թաղամասում։ Ով ասել է բոլորը պիտի ապրեն կենտրոնում։ Ես ոնց էի ապրում Չարբախում։ Ինձ համար շատ լավ էր։ Կամ Չարբախում, բայց ավելի մեծ քառակուսին էր բնականաբար։ Մինիմում 65 քառակուսի մետր տրամագծով բնակարան էր։ Իսկ այդ տարածքը ես չգիտեմ, երևի կվերածեն այգիների, երևի կվերածվի ինչ-որ բավականին լուրջ ինչ-որ մի հասարակական վայրի, բայց ոչ բնակարաններ ու շենքեր գցելու, որովհետև տեղ չկա այլևս, հասկացեք։ Եղածը պիտի քանդվի։ Բայց մինչև 100%-ով, այսինքն ամբողջական կերպով ես չծանոթանամ այդ խնդրին, ոչ մի պատասխան չեմ կարող տալ 100%-ով։ Այս հարցում խնդրում եմ մոտեցեք ներողաբար։ Այսքան։ Էդիկ Սարգսյանը հարցնում է. պարոն Ղուկասյան, իշխանություն գալուց հետո ինչպիսի բարեփոխումներ կլինեն թոշակառուների համար։ Թոշակառուները ցավոք սրտի ամենախոցելի խավն են եւ ամենաանտարբերության մատնված խավերից մեկը։ Քանի որ Երևան քաղաքում տրանսպորտը պետք է դառնա անվճար, դա ամենաառաջի օգնությունը կլինի թոշակառուներին, մեկ։ Երկրորդը, պետք է թոշակը անպայման բարձրացվի, մակասեն բոլորն էլ դա են ասում, ես էլ եմ դա ասում, բայց ի տարբերություն բոլորի դա պետք է իրականացվի եւ մինիմալ, ամենամինիմալ թոշակը պետք է ըստ ինձ լինի 75,000 դրամից ոչ պակաս։ Թոշակառուների հետ կապված նրանց առաջնահերթություններից մեկը համարվելու է հասանելի բուժօգնությունը։ Ես հենց այսօր նորից դրա մասին էի մտածում, որ թոշակառուները, նամանավանդ հիվանդության թոշակ ստացողները, որոնք գտնվում են հեմոդիալիզի տակ, որոնք գտնվում են օնկոլոգիայի ինստիտուտում հաշվառման մեջ եւ այլն, պետք է հնարավորություն ունեն, այսինքն ստեղծվի այդ մարդկանց համար, որ այդ մարդիկ հիվանդանոց գնան գան հատուկ շտապօգնության մեքենայով, ինչպես դա կատարվում է այս երկրում։ Այսինքն մեքենան գալիս է, վերցնում է, տանում է հեմոդիալիզի եւ հետ է բերում։ Ամեն բժշկական կենտրոն պիտի ունենա իր հեմոդիալիզը, ոչ թե Քաջայանից գնացել բան մեղրի եւ հակառակը։ Թոշակառուների հետ կապված նաև նամանավանդ միայնակ թոշակառուների հետ կապված ամենախոցելի խավն է։ Անպայման պետությունը պետք է սահմանի հատուկ զեղչեր նրանց կոմունալ ծախսերին վերաբերվող՝ լույս, գազ, ջուր, պարտադիր։ Իսկ այն թոշակառուն, իսկ այն ընտանիքում, որտեղ որ կապրի թոշակառուն, այդ ընտանիքը պետք է օգտվի այդ թոշակառուի ներկայությունից։ Կա այս տան մեջ թոշակառու, այդ ընտանիքը 25%, 35%, նայած ինչքան թույլ կտա ծախսը, լույսը, գազը, ջուրը, այսպես ասած, պետք է լինի զերծ այդ ընտանիքի համար, որովհետև այդ տան մեջ ապրում է թոշակառու։ Որպեսզի ընտանիքը չասի՝ իմ թոշակառուին եկալ եմ տանեմ գցեմ ծերանոց, որովհետև ինքը ավելորդ բեռ է։ Թոշակառուն չի կարող լինել ավելորդ բեռ։ Իսկ այն ընտանիքը, ով թոշակառուին կտանի, կգցի ծերանոց, այդ ընտանիքը պետք է պետությանը վճարի ալիմենտ։ Տղեն ա մորը տարել գցել ծերանոց, տղաները պիտի վճարեն ալիմենտ։ Աղջիկներն են, աղջիկն ու տղաներն են տարել գցել ծերանոց, պիտի վճարեն ալիմենտ իրենց հորը, մորը պահելու համար։ Թոշակառուները այսօրվա այդ օրոք, նորից եմ ասում, ամենախոցելի խավերից մեկն ա դառել, բայց այս իշխանության այդ օրոք և դառել է գլխացավանք այս իշխանության համար, որովհետև երիտասարդ ուժը, երիտասարդությունը գնալով երկրից արտագաղթում է և աշխատող մարդկանց քանակը բնականաբար նվազում է, որովհետև աշխատատեղ էլ չունի այս երևույթը, և թոշակառու պահելը դառնում է դժվար։ Իսկ ինչու՞ չկա աշխատատեղ, ինչու՞ չկա ներդրում, որովհետև նույն չինացիները, նույն արաբները, որոնք որ ուզում են գան Հայաստանում ներդրում անեն, պիտի անպայման սրան, նրան, նրան մտցնեն փայ բիզնեսի մեջ, որ կարողանան ներդրում անեն։ Նման բան բացառվելու է։ Նայեք, Սովետական Միության ժամանակ մենք ունեինք հսկայական քիմիական արդյունաբերություն, հիմա զրո։ Կար հացահատիկական, չգիտեմ, գործարաններ և ինչ տիպի գործարան ասես կար, հիմա զրո։ Աղբամշակման գործարան, որը որ այս տարբեր երկրներ ուզեցան գան, բացեն, չեխերը, բրազիլացիք և այլն, չթողեցին։ Այդ ամենը ինչի բերեց? Աշխատաուժի պակասեցմանը, գործազրկության քանակը գնալով աճում է, թոշակառուների քանակը գնալով աճում է։ Այ երբ որ գործազրկության քանակը իջնի, իսկ դա կիջնի մեր իշխանության օրոք, որովհետև ես արդեն ունեցել եմ խոսակցություններ մինչև այստեղ հայտնվելը տարբեր բիզնեսմենների հետ, որոնք որ ասել են, ձեր օրոք մենք կանենք ներդրում։ Որովհետև այն որ ասում է գրուկ կա, պեչատու կա, որ ոչ մեկ կառավարությունից չի մտնելու փայ։ Եթե մենք կարողացանք ապահովել նորմալ աշխատատեղերի քանակ, իսկ մենք կարողանանք դա ապահովել, այսինքն թոշակառու պահելը այլևս այդքան ծանր բեռ չի լինի պետության վզին դրված։ Բայց այն որ այդ մարդիկ պիտի օգտվեն սոցիալական արտոնություններից, պիտի օգտվեն միանշանակ և օգտվեն։ Սա է իմ պատասխանը քաղաքացուն։ Պարոն Ղուկասյան, քանի որ ձեր ժամանակը սահմանափակ է, իսկ հարցերը շատ են, հաջորդ մեր զրույցի ժամանակ ես կփորձեմ մնացած հարցերը ներկայացնել ձեզ։ Շնորհակալություն հարցերին պատասխանելու համար, ձեզ լավ օր ենք ցանկանում։ Հուսանք, որ առաջիկայում Աստծո կամոք դուք հնարավորություն կունենաք պատասխանելու ձեր համակիրների և աջակիցների հարցերին տետատետ։ Ցանկանում եմ նաև ձեզ տեղեկացնել, պարոն Ղուկասյան, որ դուք մենակ չեք, ժողովուրդը սիրում է ձեզ, ժողովուրդը սպասում է իր առաջնորդին։ Շատ շնորհակալություն ջերմ բառերի համար, ես դրանում վստահ եմ։ Այո, նաև վստահ եմ, որ շատ մոտ ժամանակում հնարավորություն կունենամ արդեն բացի բաց ավելի երկար և մանրակրկիտ պատասխանել թե հեռուստադիտողների, թե մեր ֆեյսբուքյան հետևորդների, առհասարակ մեր ժողովրդի հարցերին։ Եվս մեկ անգամ նորից շնորհակալ եմ ձեզանից, շնորհակալ եմ բոլոր ավտոերթի մասնակիցներից, մեր աջակիցներից։ Վասան Ղուկասյանը ամուր է, իր տեղում է, մի խոսքով ամեն ինչ լավ ա լինելու, Գայանե ջան։ Շնորհակալություն, այսքան, հաջողություն։